Բանալիքյան, մենք գիտենք, որ Ապրիլյանից 94 թվականի հրադադարի այս փաստաթուղթը մնաց ուժի մեջ, թե այս կնդում էր Ադրբեջանը, որ նոր փաստաթուղթ ստորագրի, նոր համաձայնագիր ստորագրվի, այս դեպքում ինչ է կարծում, բանակցությունները սկսել են արդեն, կարծես թե նշմարվում են, 94 թվի հրադադարի կնքված պայմանագիրը պետք է փոխվի, թե պարզապես միակողմանի պետք է դադարեցվի այս հրակոցները, և նաև հաջորդող հարցը, նայք մենք ռազմաճակատում հաղթում ենք, Իլհամ Ալիևը նոր սկսում է բանակցությունների այսպես տրամադրություն ունենալ, եթե նրանք հաջողություններ ունենային, այդ Ալիևը կգնա նման հայտարարություններ, այսինքն քայլ կաներ, թե ոչ, շնորհակալություն։ Նախ ես չգիտեմ Ալիևի համար հաջողությունը որն է, ես չեմ կարող դա մեկնաբանել, ինչ վերաբերում է բանակցություններին, այսպես չկա բանակցություն, դուք ասացիք ձեր հարցի մեջ, որ հիմա բանակցություն է սկսվում, չկա բանակցություններ, հիմա կան մարտական գործողություններ, քանի դեռ մարտական գործողությունները չեն ավարտվել, կանգ չեն առել, քանի դեռ չի դադարել կրակը առաջնագծում, ամբողջ հիշեր Ստեփանակերտը ռմբակոծվել, մենք հիմա խոսում, քանի դեռ դա չի դադարել, ես չեմ կարող ասել, թե ինչ է պետք ուժի մեջ մնա, որ պետք է դադարի, տեսնենք մենք ինչ ունենք, թշնամին ինչ ունենք, ինչ իրավիճակ է, և հետո խոսենք այդ 94 թվականի փաստաթղթից և մյուս բաներից, հիմա կարծում եմ դեռևս վաղ է դրա մասին խոսել, քանի դեռ կրակը չի դադարել, պարոն Սիմոնյան բաներ խոսում։ Այստեղ տեսեք, եթե ինչ-որ մի միջազգային փաստաթուղթ ուզում ենք վերախմբագրել, նախ պետք է հասկանանք դրանց հիմքերի առկայությունը կա թե չկա։ Զինադադարի պայմանագիրը ենթադրաբար պայմանագրին պետք է հաջորդեր խաղության պայմանագիրը։ Եվ զինադադարի պայմանագրից հետո մեկ այլ զինադադարի պայմանագիր կնքելը ենթադրում է, ինչ որ բան փոխվել է նոր զինադադարի պայմանագիրը, ինչ որ կողմերից մեկի օգտին կամ ի վերածնում, հա՞։ Բնականաբար հայկական կողմը, թե Հայաստանի Հանրապետություն, թե Լեռնային Ղարաբաղի Արցախի Հանրապետությունը, որևէ բացասական միտումով նոր փաստաթուղթ չի ստորագրելու, և բանակցությունները պետք է գնան միայն խաղաղության պայմանագիր կնքելու շուրջ կամ ավելի բարենպաստ ռեժիմով մեկ այլ պայմանագիր կնքելու։ Այստեղ պետք է շատ հստակ մենք տարանջատենք էլի 94 թվականի պայմանագրի դերն ու նշանակությունը այդ բանակցային գործընթացում։ Եվ պարոն Մարությանը ճիշտ է ասել, եթե մենք բանակցությունները դեռ չունենք, բախոսք էլ չի կարող գնալ նոր փաստաթուղթ կնքելու մեջ։ բանակցությունները պետք է լինեն, հասկանան ինչ առավելություն ենք այստեղ գրանցել, մեր զինվորի կատարած ստրագրություն ամրագրվի դիվանագիտական և իրավաբանական հարթակում, նոր դրանից հետո խոսեն կոնկրետ փաստաթուղթի մասին, բայց ես հույս ունեմ, որ հաջորդ փաստաթուղթը պետք է լինի արդեն խաղաղության պայմանագիրը, որով ամբողջությամբ Արցախի ժողովուրդը իր ինքնորոշման իրավունքը կիրացնի։